Ժողովուրդ օրաթերթը գրում է. կառավարությանը մոտ կանգնած օրաթերթի աղբյուրները փոխանցում են, որ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի հարցը կլուծվի մինչև մարտի 20-ը։ Նիկոլ Փաշինյանը 10-օրյա ժամկետում պետք է ներկայացված 3 թեկնածուներից նշանակի մեկին։ Հիշեցնենք, որ ՀԿԿ նախագահ Սասուն Խաչատրյանը գիշերային մի հրաժեշտի SMS ստանալով ինքնակամ հեռացվեց աշխատանքից։ Նոյեմբերից մինչև հիմա դեռ չի հաջողում նշանակել ՀԿ նախագահ։ Հիշեցնենք, որ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ դառնալու հայտ էր ներկայացրել 5 թեկնածու։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Նահապետյանը, վարչապետի աշխատակազմի տեսչական մարմնի աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Պետրոս Մարտիրոսյանը, հակակոռուպցիոն կոմիտեի քննչական երրորդ վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Արտաշես Իսմայելյանը, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության նախկին ավագ դատախազ Գևորգ Քոչարյանը, փաստաբան նախկին քննիչ ու դատախազ Կարեն Բատիկյանը, վերջինիս կինը Լուսինե Հովհաննիսյանը վերաքննիչ քրեական դատարանի դատավոր է։ Կառավարությունը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնում նշանակում կատարելու վերաբերյալ հարցը քննարկում եւ համապատասխան որոշում է կայացնում խորհրդի կողմից թեկնածուներին ներկայացնելուց հետո 10-օրյա ժամկետում։ Այս ժամկետը լրանում է մարտի 20-ին եւ Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ կառավարության նիստում կհնչեցնի նոր նախագահի անունը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. մարտի 9-ին Կիրակի օրը Նիկոլ Փաշինյանը իր ողջ թիմին հավաքելու Գյումրի էր գնացել Գյումրու եւ Փարաքարի մտրություններին ընթരാճ գալլամիջոցառում անցկացնելու համար։ Օրաթերթը տեղեկացրել էր, որ Փաշինյանը ԿՊ վարչության անդամների հետ հանդիպման ժամանակ հայտարարել էր, որ պետք է երկու ընտրությունների կապակցությամբ դրամահավաք իրականացնել եւ դրա մեկնարկը տվել է Կիրակի օրը։ Մեր աղբյուրները նշում են, որ այս անգամ դրամահավաքը ԿՊ-ականներն իրականացրել են բացառապես անկանխիկ ձևով։ ԿՊ-ի հաշվին տարբեր գործարարներ զանազան ոլորտների անձին գումարներ են փոխանցել։ Հրապարակ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանի կադրերն ակնհայտ դավանում են, որտեղ հաց այնտեղ կաց սկզբունքը, անգամ պետական բարձր պաշտոն զբաղեցրածները։ Արդարադատության նախկին նախարար Գրիգոր Մինասյանը, որը պետության քաղաքականություն էր մշակում արդարադատության ոլորտում, բարեփոխումներ անելով նպաստում էր դատարաններում հաղթանակներին, ընդդեմ բյուջեն թալանողների, վերադարձել է իր AM իրավաբանական ընկերություն, ղեկավարում է այն եւ պարծենում է պետության դեմ իր գրասենյակի տարած հաղթանակներով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. պետության ներսում գործող բանդան դեռ անպատիժ է։ Ավելին, օրաթերթի իրազեկ աղբյուրները փոխանցում են, որ իրավապահների գործուն ջանքերով պարագլուխները օրեր առաջ փախել են Հայաստանից։ Հիշեցնենք, օրաթերթը տեղեկացրել էր, որ ԱԺ նախկին падգամավոր Նահապետ Գևորգյանն ու նրա երկու որդիները գազագողության մի մեծ մեխանիզմ են սարքել։ Գործում ներգրավվել տարբեր մարդկանց եւ նրանք խմբերով չեն ենթարկվում ոչ միայն Գազպրոմին որպես մատակարարի, այլև պետությանը, հարկային ծառայությանը, պետական մյուս մարմիններին։ Հրապարակ օրաթերթը գրում է. արդեն մի քանի օր է Գյումրիում տեղական իշխանությունները ըստ լուրերի օգտագործելով վարչական լծակները տերոր են անում համայնքային ենթակայության հիմնարկների ղեկավարների նկատմամբ։ Խոսքը մանկապարտեզների, բժշկական հաստատությունների եւ այլ հիմնարկների մասին է։ Հրահանգվել է ռեալ ձայն տվողների ցուցակներ ներկայացնել, որպեսզի ԿՊ-ն գույքագրի ունեցած եւ հասկանա, թե ինչ ձեռնարկի չքվեարկողների նկատմամբ։ Հրապարակ օրաթերթը գրում է. վերջին օրերին ամերիկահայերը մի կողմ դնելով իրենց քաղաքական հայացքներն ու առաջնահերթությունները միավորվելով փորձում են քայլեր ձեռնարկել Բաքվի բանտերում պահվող հայ գերիներին ազատելու ուղղությամբ։ Այս ջանքերը կրկնապատկվել են Ռուբեն Վարդանյանի վերջին ուղերձից եւ առողջական վիճակի վատթարացումից հետո։ Այդ նպատակով ամերիկահայերը ստորագրավակներ են կազմակերպում։ Իզարմանս հայ համայնքի այս գործընթացի հիմնական խանգարողը Հայաստանի իշխանություններն են եւ դեսպան Մակունցը։ Ամերիկացի պաշտոնյաները բոլոր հանդիպումների ժամանակ համայնքի ակտիվիստերին եւ լոբիստերին հասկացնում են, որ Հայաստանի իշխանությունները բացարձակ այս հարցով չեն ցանկանում աջակցություն ստանալ ԱՄՆ-ից։ Իրավունք օրաթերթը գրում է. Ալեն Սիմոնյան Նիկոլ Փաշինյան հարաբերությունները վերջին շրջանում մի այլ գարքի ջերմացել են։ Սա նկատել են թիմակիցները։ Ըստ ԿՊ աղբյուրների մինչև վերջերս Ալենն իր քիփերին անընդհատ սրում էր Փաշինյանի դեմ, բայց հիմա հակառակ պատկերն է։ Ասում են Փաշինյանը մի քանի ժամանոց առանձնազրույց է ունեցել Ալենի հետ, ու այդ զրույցի ժամանակ հասկացրել, որ իրեն դեմ գնալով ջրում է ընդդիմադիրների բոստանը։ Հետո էլ ուրախացրել է Ալենին, թե նրա գլխավոր մրցակից Անդրանիկ Քոչարյանին հասկացրել է, որ վեր-վեր չթռնի ԱԺ նախագահի գլխից։ ԿՊ-ում սրանով են պայմանավորում, որ վերջերս Անդրանիկ Քոչարյանը տեղը տեղին սսկվել է, իսկ Ալեն Սիմոնյանն ուրախությամբ անում է այնինչ ասում է Փաշինյան Նիկոլը։ Իրավունք թերթը գրում է. խաղաղության համաձայնագիր կոչված փաստաթղթի ստորագրման պատրաստ լինելու մասին հայտարարությունները որքան էլ տարօրինակ է, բայց շատ ԿՊ-ականների մոտ խուճապային տրամադրություններ են ստեղծել։ Ինչպես հայտնում է տեղեկացված աղբյուրը, նրանց մոտ այն տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է արագ ստորագրել բոլոր թղթերն ու հարմար պահի հայ դեպ Փարիզ անել ներկա գլոբալ փոփոխությունների անիվիտակ չմնալու համար։
Իրավունք թերթը գրում է, եթե այս կիրակի ընտրություններ լինեն ԿՊ-ն կհավաքի 11.8% ձայն, Հայաստան դաշինքը 4.7%, ԴՕԿ կուսակցությունը 3.5%։ Սա քաղաքացիների շրջանում գելափի իրականացված հարցման վերջին տվյալներն են, սակայն իրավունքի ունեցած տեղեկությունների համաձայն իշխանությունը այս շրջանում նաև իր ներքին հարցումն է անցկացրել եւ ճշտել վարկանիշային իրական պատկերը, ինչը եւս հուսադրող չի եղել իրենց համար։ Ըստ այս տեղեկությունների, պարզվել է, որ ԿՊ-ն ունի ընդամենը 10% վարկանիշ, ինչպես Գյումրիում, այնպես էլ ողջ հանրապետությունում, իսկ 10%-ը կազմում են նրանք, ովքեր պաշտոնապես կապված են օրվա իշխանության հետ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը որոշել է սրբագրել հայոց պատմությունը եւ նորանկախ Հայաստանի առաջնորդների կողմից պետության անունից որպես պարգևատրում հանձնված զենքերը ուզում է հետ հավաքել։ Այս նախագիծը առաջացրել է լուրջ դժգոհություններ ոչ միայն շահառուների շրջանում, այլև հենց ԿՊ ներսում։ Օրաթերթը տեղեկացավ, որ այս տարվա փետրվարի 21-ից հանրային քննարկման ներկայացված զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը նախատեսում է, որ պարգևատրված կամ զենքով պարգևատրված համարվող բոլոր անձինք պարտավոր են մինչև 2025 թվականի հուլիսի 1-ը ոստիկանություն ներկայացնել պարգևատրական զենքերը, այդ թվում մեկից ավելի անգամ պարգևատրված լինելու դեպքում երկրորդ եւ հաջորդ միավոր բոլոր պարգևատրական զենքերը։